Վերափոխման տոնը հայոց եկեղեցու 5 կարևորագույն տոներից մեկն է, նվիրված բոլորիս մայրիկին՝ Սուրբ Մարիամ Աստվածամորը։ Տոնի խորհուրդը Աստվածամոր վերափոխվելն է երկրից երկինք։ Մահը Քրիստոսով այլևս սուգ չէ, այլ Աստծո հետ հանդիպման մեծ ուրախություն։ Ըստ ավանդության, Աստվածածնի ննջումից հետո առաքյալները նրա մարմինն ամփոփում են Գեթսեմանիում, բայց երբ բացակա Բարդուղիմեոս առաքյալը գալիս է ուշացած, վերջին հրաժեշտ տալու համար գերեզմանի քարայրը 3 օր անց բացում են ու տեսնում հերթական հրաշքը։ Սուրբ Կոյսը մարմնով վերափոխվում է երկինք, դատարկ թողնելով եւս մեկ գերեզման։ Ո՞ւր է մահ քո իշխանությունը, դու այլևս պարտված ես սրբության առջև։ Հենց այս խորհրդով գոտեպնդված մենք քայլում ենք ի Քրիստոս Սուրբ Մարիամ Աստվածածնի բարեխօսությամբ։ Դե իսկ հայոց եկեղեցում այս տոնը միահյուսվում է բերքի ու բարիքի օրհնության հետ։ Աստվածածնի մեղմ ու մայրական ժպիտի ներքո մենք օրհնում ենք խաղողը իբրև առատության, պտղաբերության, Քրիստոսի սրբարար արյան ազգային խորհրդանիշ։ Շնորհավորում եմ, սիրելիներ, Սուրբ Աստվածածնի բարեխօսությունը բոլորիդ ընտանիքների հետ թող լինի։